168 մի հարգելի հետևողներ, կզրուցենք Re-Armenia համագործակցության հարթակի տնօրեն Գևորգ Պողոսյանի հետ։ Պարոն Պողոսյան, այս միջոցառման մասին կխնդրեմ մանրամասնեք 2023-ն եք ամփոփում և ներկայացնեք 2024-ի անելիքները։ Կխնդրեմ և 2023-ի հաջողված նախագծերը ներկայացնեք և 2024-ին այն նախանշացները, որոնք պատրաստում եք անել։ Գիտեք, 2023-ը ոնց որ բոլորս տեղյակին շատ-շատ ծանր տարի եղավ ու այն ինչ որ պլանավորվում էր, բնականաբար շեղվեցին ահագին, թե բլոկադայի հետ կապված, թե հետո այս էթնիկ զտումների հետ կապված, բայց մյուս կողմից մեր համար շատ կարևոր տարի եղավ այն իմաստով, որ այն ինչ որ մոտ 2 տարի ինտենսիվ կառուցվում էր, ի նկատի ունեմ համայնքը, էլի որ ձևավորվում էր, ոնց մենք ասում ենք գրաբարով community of committed doers, այսինքն պատասխանատվություն վերցնող գործանողների համայնքը, ու այս բարդ իրավիճակներում էլ ավելի սուր երևաց, թե ինչքան պինդ է այդ համայնքը, ինչքան գործունակ է այդ համայնքը։ Մենք համարում ենք, որ 2023-ին գործնական, այսինքն Re-Armenia-ի տեսանկյունից էլի, որ նայենք, առաջին հերթին վալիդացիան էր 2 հիմնական ուղղությունների, մեկը էքսպերտների համայնքն է, որ ամբողջ աշխարհից հայերը գրանցվում են իրանց փորձով ու գիտելիքով Հայաստանում իրագործվող նախագծերին են օգնում, երկրորդը դրամահավաքների մասը արդեն, որ ցանկացած խնդիր լուծող նախագիծ կարողանում է այս հարթակում ներկայանա ու վստահություն արդեն վայելելով իր դրամահավաքներն իրագործի։ Ու այս բարդ իրավիճակներում այդ 2 պրոդուկտը հստակ վալիդացվեցին։ Հիմա գալով արդեն 2024-ին մեր ամբողջ նպատակը այս ուղղությունները հնարավորինս շատ հայերի հասցնելն է, այսինքն ըստ էության Re-Armenia-ն մեծանում է ու մեր ամբողջ նպատակը 24-ի յուրաքանչյուր հայ էքսպերտների համայնքի ու այս դրամահավաքի գործիքների մասին տեղեկացնելն է։ Պարոն Պողոսյան, տեղեկ եմ, որ Հայաստանից դուրս եւս ունեք կամավորների մեծ թիմ, ինչպես եք ընտրում կամավորներին, մեր առաջին զրույցում պարոն Գրիգորյանը արդեն մի փոքր մանրամասնեց, կխնդրեմ դուք ներկայացնեք, ովքեր են այս պահին կամավորները, հիմնական ինչ մասնագետներ են։ Գիտեք, շատ տարբեր մասնագետներ են այս պահին, ի տարբերություն նախագծերի, ընտրություն այդ մասով չենք անում դեռ, այսինքն օրինակ նախագծերը ոնց է, 500-ից ավել նախագիծ է դիմել, մանրակրկիտ զննություն են անցնում, մոտ 140-ը հայտնվել է հարթակի վրա, 100-ը հաջողվել է, մնացածն աշխատում են, բայց այդ նույն զննության պրոցեսը դեռ կամավորների ու մասնագետների համար չենք անում, պարզապես ինտենսիվ կապի մեջ ենք յուրաքանչյուրի հետ, ով որ գրանցվում է։ Այս պահին մոտ 270 ուրեմն մասնագետ կա աշխարհի տարբեր ծայրերից գրանցված, ըստ մեր պլանների 2024-ի վերջ առնվազն 1200-2500 կունենանք կամավորներ, բայց միտքս հետևյալն է, որ իրանք տարբեր ոլորտներից են, project management-ա, ծրագրավորողներ կան, դիզայներներ կան, ուրեմն այնտեղ համայնքային զարգացման, ասենք, ոլորտի մասնագետներ շատ տարբեր մարդիկ կան, իրանք հայտնվում են հարթակի վրա, Հայաստանից նախաձեռնողները դիմում են իրանց, իրանք նայում են, թե որ նախաձեռնողի հետ կուզեն աշխատել, հաստատում են դիմումը ու սկսում է համագործակցությունը։ Մենք ինչ ենք անում, այդ համագործակցության պրոցեսը ուշի-ուշով հետևում ենք, անընդհատ հարցեր տալով, ոնց եք, ոնց է գնում, գոհ եք, դժգոհ եք, ու այդ իրանց ֆիդբեք կոչվածից, իրանց կարծիքներից, որը որ հավաքվում է, որոշումներ են կայացնում, թե ինչը ոնց պետք է փոխենք, որ այլ արվելի լավ կարողանանք ծառայել իրանց, էլի։ Պարոն Պողոսյան, պետության հետ համագործակցություն կա եւ ոչ միայն պետության, այլ ինչ ընկերությունների հետ է համագործակցում։ Իրականում, տեսեք, Re-Armenia-ն տեխնոլոգիական գործիք է, որը ծառայում է ցանկացած մեկին, դա պետական կամ ոչ պետական կառույց կլինի, էական չի, ով որ հայության կամ Հայաստանի ինչ որ խնդիր է ուզում լուծի։ Այսինքն, որպես տեխնոլոգիական համագործակցության գործիք մենք ծառայում ենք բոլորին, այսինքն ասել համագործակցում ենք պետության հետ կամ համագործակցում ենք այսինչ կառույցի հետ, այդ ճիշտ չլինի, որտեղ մենք իրականում ծառայում ենք բոլորին որպես գործիք։ Ինքներս ոչ մի նախագիծ չենք անում, գումարներ չենք հավաքում, գումարներ չենք դնում, մենք ոնց որ արդյունավետ համագործակցության գործիքակազմով օգնում ենք, որ այդ գործանողները իրար հետ համագործակցություններն աշխատեն։ Միակ բանը, որ մեր մոտ քաղաքականության հետ կապված, ռազմական գործի հետ կապված ու կրոնական ուղղությունների հետ կապված նախագծերը տարբեր պատճառներով չեն ներկայացվում, այսինքն ոնց որ այդ ուղղությունները փակ արի Armenia-ում, էլի, հա, բայց սոցիալական ոլորտի մնացած բոլոր ուղղությունները 14 ոլորտ կա, էլի, աշխատում են։ Հետևաբար նույն քաղաքական ներերություն, նույն պետական գործիչները կամ կառավարությունը, եթե ոչ քաղաքական ինչ-որ նախագիծ է անում,
ոչ մի խնդիր չկա, իրանք եւս կարող են ռեարմենիան որպես գործիք օգտագործել։ Վերջին հարց, պարոն Պողոսյան, թեև դուք ԱՊԱ քաղաքական եք ցանկանում ունենալ, այդուհանդերձ Արարատ լեռն այսօր քաղաքականացված է եւ ձեր հարթակում սիմվոլիկայի մեծ տեղ ա տրված Արարատ լեռան ամասի սարի։ Ինչ եք կարծում հաշվի առնելով իշխանությունները, որ միանշանակ դիրքորոշում չունեն Արարատ սարի հանդեպ, հնարավոր է ձեր հարթակից մի օր անհետանա Արարատը։ Չէ, մենք ճիշտ ասած Արարատին հենց ոնց դուք նշեցիք, որպես սիմվոլ ենք նայում, ոչ թե որպես աշխարհագրություն, ոչ թե աշխարհագրական ինչ-որ մի հատ տարածք, որը պետք է հասկանանք ում ա պատկանում կամ ինչքան մենք դրա հետ կապված իրավունք ունենք, ոչ մի դեպքում այդպես չենք վերաբերվում, ոնց դուք ասիք, սիմվոլ ենք որպես վերաբերվում։ Շնորհակալություն, ձեզ շնորհակալություն։